Բարի օր սիրելի երոստատիտող, այսօր պատրաստելու ենք շատ համով խրխտան կարտոֆիլով եւ խավգիտով աղցան։ Հետաքրքիր կոմբինացիա է կամ կարող ենք ասել հետաքրքիր համադրություն է, բայց այնքան համով ու խրխտան աղցան է, որ դուք կարող եք ամեն օր պատրաստեք ու ուտեք իբր ջաշ, իբր ուտեստ, իբր full meal, այսինքն ամբողջական ջաշ։ Այսօրվա բաղադրատոմսի համար մեզ պետք է 1 բաժակ կարմիր լոբի, 400-ից 500 գրամ փոքր կարտոֆիլներ, 5-6 հատ կանացող, 2-ից 3 բջեղ սոխտոր, կես բաժակ կալամատա ցիտաբդուղ, օգտագործելու ենք ցիտաբդղից հետ 2-ից 3 ճաշի կտալ կաթաղ եւ 3 ճաշի կտալ մանանեխ, 4 հատ խաշած հավգիտ։ Համեմունքներից օգտագործելու ենք աղ սև բղբեղ, կարմիր բղբեղուձու եւ քաղցր։ Ամենաառաջ կարտոֆիլն ենք անելու ու հետո արդեն անցնելու ենք հաջորդին։ Իսկ ինչ ենք անելու կարտոֆիլը։ Քանի որ մենք մեր ջեռոցը արդեն տակացրել ենք 180 աստիճանի ու իրան թխելու ենք մոտավոր 20-ից 30 րոպե, մինչև որ դառնա ոսկեգույն ու խրխտա։ Ուրեմն ինչ ենք անում։ Ցած թադարկում ենք կարտոֆիլները։ Դե սիրելիներս, ամենահեշտ մասը հիմա է, չնայած մնացած բաներն էլ են հեշտ, բայց ասեմ, մի քիչ աղ ենք դնում կարտոֆիլի, մի քիչ սև բղբեղ, մի քիչ ցիտաբդղից հետ, լավ խառնում եմ։ Եվ հիմա ուղարկում ենք ջեռոց։ Մի հատ պես ձեռքս լվանամ։ Դե իհարկե ABC-ով։ Դե ինձ սիրելիներս, մեր դրած հավգիտները արդեն պատրաստ են, խաշել եմ, որովհետև պետք է խաշեինք։ Հիմա մի հատ բաղջրենք ու կարողանամ գեղվել, որովհետև բաղջրում ենք, որ մի քիչ արդեն կանգնի իր եփվածությունը ու շարունակենք։ Դե ինչ, մի կողմից ես կարող եմ գեղվել մեր հավգիտները ու արդեն ասել ես բաղադրատոմսի հետ կապված հետաքրքիր մասեր։ Իրականում այս բաղադրատոմսը ես մեկ-մեկ պատրաստում եմ ու ավելացնում եմ օրինակ եւ ավելորդ պրոտեինի տեսակ, չնայած հիմա այստեղ ունենք երկու տեսակի պրոտեին։ Մի հատը կարմիր լոբին է, որը արդեն սկիզբին խաշել ենք։ Դե իհարկե Մարիանիկի կարմիր լոբին ենք օգտագործում, մի օր առաջ խաշել ենք։ Հիմա միան ավելացնելու ենք։ Դուք էլ երբ որ լոբի եք օգտագործելու, անպայման սիսեր կամ լոբի մի օր առաջ պատրաստեք ու երկրորդ օրը շատ հեշտ կլինի։ Իսկ երկրորդ պրոտեինը արդեն հավգիտն է։ Իսկ եթե ուզում եք ավելի ուժեղ լինի, այսինքն օրինակ մսային ինչ-որ բան ավելացնել, կարող ենք ցուգ կամ հավ կամ դավարի միս նույնիսկ ավելացնել, բայց ամենահետաքրքիրը ցուգը կամ հավը կլիներ։ Ցուգը օրինակ կարող էինք սալմոն ավելացնել կամ սալմոն, մի քիչ եփեինք ու հետո սենց մանրացնեինք, կամ ցուգը կարող էինք օրինակ գրծքամիս մի քիչ եփեինք ու հետո բզդիկ գնայինք ավելացնեինք։ Իսկ եթե գրծքամիս իհարկե զանգեզուրի հավերից կարող եք օգտագործել, որը մենք էլ ենք օգտագործում ու շատ կոհենք, բնական համով միտքերնիդ հանգիստ կօգտագործեք։ Իսկ չգիտեմ, կարող է եւ հավգիտից հոգնած լինեք, կամ որ զատիգին շատ հավգիտ կերած լինեք, բայց եթե բախտերնիդ բերելա ու այս հաղորդումը նայում եք չգիտեմ երբ եւ դեր կա հավգիտ խաշած սանարանը, մի հատ էլ բախտերնիդ կբերը, որ այս բաղադրատոմսը պատրաստեք ու այդ խաշած հավգիտները իմանաք լավ դեղ օգտագործել։ Չնայած մենք համի կախնիկով ձեր համար խաշած հավգիտով աղցան պատրաստել էինք, որպեսզի դուք զատիգեն երկրորդ օրը նույնիսկ զատիգին օրը պատրաստեիք։ Հուսով եմ բաց չեք տողած։
Դե իհարկե պետք է բաց չթողնել իրականում մեր հաղորդումները, որովհետև մենք այնքան հետաքրքիր բաղադրատոմսեր ենք դենց ձեր հետ կիսվում։ Ես կուզեի օրինակ մեկը իմ հետ դենց բաներ կիսվել։ Ինչ է կարծիքնիդ։ Լավ չէ։ Ես կուրախանայի։ Մի հատ էլ ասում է օրինակ, չգիտեմ, ասում է համով ջուր եթե ուզում եք խմել կամ համով եթե հյութեր ուզում եք խմել, կարող եք սիլից կամ մազայից խմել։ Մեկ էլ գիտեմ, որ քաղցրի համար հիմա վերջերս շատ եմ սմայլի մասին խոսում։ Ինչ եմ ասում, քանի որ սմայլը իրականում ինձ ապշացնում է իր տեսակներով, ամեն անգամ ինչ որ նորություններ է բերում, ես էլ եմ ապշում իրականում, որ այնքան տեսակ ունեն, ես իրանց գործարանի նկարներն էլ եմ տեսել կամ վիդեոները, որովհետև մեր ընկերները, գործընկերները գնացին տեսան, այնքան մեծ գործարան է, որ ամեն տեսակի մեր քիծած եւ չքիծած քաղցրավենիքները կան։ Մի խոսքով կարող եք լիքը համովություն գտնել Smile Spit-ից։ Մի հատ կարտոֆիլները նայենք, նորմալ եփվում են։ Իրականում կարտոֆիլները դենց է լինելու, լավ եփվում են, հանում ենք, մի հատ հետաքրքիր բան ենք անելու ու արդեն ավելացնելու ենք մի 5 րոպե 10 րոպե նորեն թխելու ենք ու մեր աղցանի վրա ենք ավելացնելու։ Հիմա դե իհարկե լոբի համար ասել ենք, որ սկիզբեն մենք խաշել ենք, պատրաստ ենք, այդ դրա մասին պատմեցի։ Հիմա այստեղ ունենք օլիվները կամ սև զեյթունը, որը մենք կալամատա ենք օգտագործելու։ Ես այսպես 3 մասի եմ բաժանելու, մի հատ ասանք, սենց կարող ենք անել, կամ կարող ենք ուղղակի կուդը հանել ու հետո կտրատել այսպես։ Ինքը պետք է սենց ոչ սիմետրիկ լինի, դրա համար կարևորը համն է։ Եթե կալամատա չի լինի, խնդիր չի կա, կարող եք որևէ մեկ սև զեյթուն, բայց այդ մի հատ փան զեյթուններից չի լինի, որ համ հոտ չունի։ Ես օրինակ միան կամ կալամատա կամ մեդիտերենեան միջեկրատովյան սև զեյթուններն եմ ուտում, որոնք ջմրթկված են լինում, մի քիչ լեղի են լինում, դառն են լինում, դրանք են համով եւ օգտակար։ Մույս զեյթունները ոնց որ իմ համար սուդական բան լինեն։ Այսպես մաքրում եմ ու հեռացնում եմ կուտերը կամ կորիզները, հետո արդեն կմնա մեզի կանաչ սոխը կտրատել, մինչև որ մեր կարտոֆիլները նայենք ուր հասան։ Ես մաքրեցինք, մի հատ ստեղ եմ ավելացնում, մի հատ տախտակը մաքրենք ABC-ով ու հետ վերադառնանք։ Մինչև կարտոֆիլները ավելի առաջ գնան, մենք կարող ենք մեր դրեսինգը պատրաստել, այսինքն սոսը։ Ուրեմն, ստեղ ունենք մանանեխ, 1, 2 և 3, մի քիչ էլ ավել, դե ամբողջ համը եսը, բան չասեք, դե իհարկե գծուն ավելի համով է, կացախ, ցիտապտրից հետ, աղ, կիչիկ, պղպեղ, մի հատ լավ խառնում եմ, հիմա սխտորը ավելացնենք, իհարկե եթե ուզում եք ավելի քիչ սխտոր կարող եք դնել, բայց ստեղ սազում է, որ ասում եմ սազում է, հավատացեք, դենց սդից չեմ ասում, ստեղ եմ սովորել սդիցը, սպյուրքայերը ասում են իրական գսեմ, իսկ Հայաստանում ասում ենք իրոք, իրականում երկուսն էլ հայերեն են, երկուսն էլ մաքուր հայերեն են, ամեն մեկի իր հետաքրքիր դենց ցև ունի, մեր սոսը պատրաստ է, հիմա տեսակ կարտոֆիլները եփել են, բայց ինչ ենք անելու։ Այսպես սկսում ենք ճզմել, տեսակ ու թողում ենք, դե իհարկե կարող ենք կեսի մի քիչ ցետ անել, որ չկպնի ու շարունակում ենք, այսպես,
հետո թողում ենք։ Այսպես համբերադար ճզմում ենք։ Կարծեմ վերջացրել ենք։ Մի քիչ տապակացնենք, եթե ինչ-որ մոռացած կարտոֆիլ ունենք։ Հիմա մի հատ թեթև աղում ենք։ Մի հատ էլ սև բաղբեղ։ Ու ուղարկում ենք ջրոց։ Իսկ հիմա, որպեսզի չմոռանանք, 5-ից 8 րոպե, մաքսիմում 10 րոպե է պետք մեզ, որ դառնան խրխտան եւ ոսկեգույն։ Մինչ այդ մենք կկտրատենք մեր կանաչ ծոխերը։ Ահա, մի հատ կիսում եմ ու այսպես թեթև բարակ կտրատում։ Մի հատ էլ ենք հավաքում ու կտրատում։ Այստեղ ամեն ինչ ունենք, կարող ենք հավգիտններն էլ կտրատել միանգամից։ Հավգիտնները կարող ենք քառակուսի անել այսպես։ Ես 4 հատ հավգիտ եմ օգտագործում, դուք եթե կուզեք հավգիտ շատ եք սիրում, կարող եք ավելացնել։ Բայց ես այստեղ խրխտան կարտոֆիլներն եմ սիրում, իմ համար ինքն է գլխավոր բաղադրիչը։ Դե ինձ սիրելիներս, մեր կարտոֆիլները արդեն պատրաստ են, խրխտան են, կարմրած են, սպասում են ջրոցից դուրս հանենք։ Վաու։ Ոնց պատկերացում ենք։ Հիմա փորձում ենք այսպես հանել մեր խրխտան կարտոֆիլները, հավաքել միտեղ։ Դե ինչ, եկել է այն բահը, որ ես շատ եմ սիրում, ամեն ինչ իրար վրա եմ հավաքում, որպեսզի հետո խառնեմ ու վայելենք։ Գնացինք։ Կարմիր լոբին, խաշած հավգիտները, կարտոֆիլները, Опа! Yamito! Kalamata. Կանացող։ Եվ ամենակարևոր պահը։ Ես ոնց կդիմանամ հիմա այսի բատնեմ ձեզ։ Միանգամից կուտեմ։ Գնացինք։ Իսկ հիմա խառնում եմ։ Որ իմանաք հոդերը։ Ես չգիտեմ, հեսա հիմա իմ դեղս գինամ։ Դատարկում եմ այստեղով։ Մի հատ կանաչ բեյզել եմ դնում, կարող եք որևէ մեկ ձեր նախընտրած կանաչին դնել, որովհետև քույները շատ հետաքրքիր են, բայց կուզենայի մի հատ էլ այսպիսի ինչ-որ մի հետաքրքիր բան ավելացնել այստեղ։ Եվ այսօրվա մեր խրխտան կարտոֆիլով, հավգիտով եւ կարմիր լոբիով աղցանը պատրաստ է։ Դուք էլ պատրաստ եք եւ վայելեք։ Բարի խորժակ։
Դե ինձ սիրելիներս, այսօրվա մեր աղցանը պատրաստ է, special, շատ յուրահատուկ եւ արդեն ես պետք է ուտեմ։ Երևի մի դեղից կվերցնեմ, որ կարտոֆիլ կա եւ ամեն ինչ կա։ Մի քիչ շատ է, բայց երևի մի քիչ կճացնեմ, լավ։ Գնացինք։ Խոսքեր չունեմ ասելու, շատ համով, միշտ չուդողներու համար իդեալական տարբերակ, համով, դե կարող ենք ասել packed with protein, այսինքն բարունակում է շատ բարձր մակարդակի սպիտակույց, կարող եք եւ մարզվելուց առաջ ուտել եւ մարզվելուց հետո, եւ եթե չեք մարզվում, ընդհանրապես միան պատրաստեք եւ գերեք եւ պատճ տոնեք այս համովությունը։ Բայց ես այս համովությունից հետո գուզեի մի հատ համով բան խմել, երևի ես կգնամ մի հատ մազայի մանգոն կվերցնեմ ու այս համովությունը այդպես կվայելեմ։ Դե ինչ, գենացնուս։ Անպայման պատրաստեք ինձ էլ ասեք ինչքան եք հավանել։ Վաղը կհանդիպենք նույն ժամին 9:00 17:00 Կեթրիոն TV եթերով համի գաղտնիք հաղորդման շրջանակներում։ Ցտեսություն։